Հիմա ձեզ կներկայանա մի մասնակից, ով Hay Superstart Show-ի համահայկական նախագծում տոնեց իր 17 ամյակը։ Նա լքեց նախագիծը, սակայն դուք կլսեք այն երգը, որը նրան առավել հաջողություն բերեց, մինչ նախագիծը լքելը։ Խոսքս ամենափոքրիկ մասնակցի մասին է, ով զերծ չէր լացելուց ու շատ ջիգարով էր դառնում մեր նախագծին։ Youlia Zakaryan, Pink Family Portrait. Viva Borek!